Ամառը հենց այսպիսի համեղ ուտեստների համար է, պատրաստում ենք կանաչ լոբի լոլիկի հյութի մեջ, որ ստացվում է չտեսնված համեղ։ Կանաչ լոբին պատրաստելու շատ համեղ և հետաքրքիր բաղադրատոմսեր կան, ինձ դուր է գալիս այս տարբերակը իր պարզության համար։ Կարագի վրա մի փոքր բուսայուղ ենք լցնում, ավելացնում ենք շատ մանր կտրտված սոխը, տապակում ենք այնքան, մինչև թափանցիկ դառնա, այնուհետև ավելացնում ենք մեր նախընտրած համեմունքները։ Ես օգտագործում եմ պապրիկա, չորացրած ռեհան և մի փոքր սև պղպեղ։ Համեմունքները ավելացնում ենք անմիջապես տաք բուսայուղի մեջ, քանի որ դրանց բույրը այսպես ավելի լավ է բացվում։ Սոխեռի մեջ ավելացնում ենք լոլիկը, պղպեղը, շոգեխաշում ենք 3-ից 4 րոպե, մինչև լոլիկները հյութ արձակեն, այնուհետև ավելացնում ենք նախապես խաշած կանաչ լոբին։ Շատ լավ տեղը տեղին խառնում ենք, որպեսզի համերը միախառնվեն, համեմում ենք աղով, եփում ենք 3-ից 4 րոպե։ Վերջում ավելացնում ենք մանր կտրտած թարմ կանաչի և մատուցում ենք։ Պարտադիր ճաշակում ենք սխտոր մածունով կամ մեկ ատամիկ թարմ սխտորով, իսկապես շատ համեղ է ստացվում, անպայման դուք էլ փորձեք։ Իսկ դուք մի մոռացեք բաժանորդագրվել և հետևել իմ էջին, իմ խոհանոցում ամեն ինչ շատ հեշտ և համեղ է։ Առայժմ։